ուրեմն այս երբ նա գնվիրենք ինչ որ գտեսնեք նկարները ինչ մուղեջ Լիզբոնի մեր ընկերներուն որոնք իրենց կյանքը զոհեցին մենք ոսկալու եւ ուրախանալու համար հավանական ուրեմն այս երբ իմ բարեն ապտրած ընկեր Վիգեն Հովսեփյան Այսպես արշավեցի Լիզբոն զոհված նավերներ Այսպես արշավեցի Լիզբոն զոհված նավերներ Որակ կողմից էր գոչվի Դրոյի ժարա վեհենտեր Որակ կողմից էր գոչվի Rogin jara kefender Ais kervi pai nas vedner Rostom yan huys ki mardigner Ais kervi pai nas vedner Rostom yan huys ki mardigner Anunas ki azadut yan Vayte tsutsik sur min sarder Anunasi azadutyan, vayte tsutsik sur min sarder. Անսորներուն մղի տարանք հայ խղջերուն Ինչս բողոպան անսորներուն մղի տարանք հայ խղջերուն Կան զողերուն նորանդուն տեղեն Այդ զարացող իպարծեր Կան զողերուն նորանդուն տեղեն Այդ զարացող դիվարծեր Եմ կերծեր կազնվանան Կդան չեն սրտեղ անդայման Եմ կերծեր կազնվանան Կդան չեն սրտեղ անդայման Բայց միս ծանրը մեր սրտերուն Ուշտ է երակույն ծեր կամքերուն Սրդով նոր չավուշներ Ով մահվան հաղթով ումաներ Երգած սրդով նոր չավուշներ Երդվենք անգից բատվովը ծեր Ընդարծագել պայքարը մեր Երդվենք անգից բատվովը ծեր Ընդարծագել պայքարը մեր Այսպես արշավեցի Լիզբոն զոհված նավաներներ Այսպես արշավեցի Լիզբոն զոհված նավաներներ Որակ տովեց էր գոչվի Դրոյի ժարան վեհենտեր Որակ տովեց էր գոչվի Երդվենք անգից բատվովը ծեր, ընդարծագել բատվովը ծեր,
zarțagă, vai, care mereu.